Նախագահ Արմեն Սարգսյանը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր հանդիպել են, հայտնում են նախագահականից, քանի որ նախագահ Արմեն Սարգսյանը վատ առողջ է, վարչապետը տեսակցելու նպատակով այցելել է նրան, քննարկվել է նաեւ երկրի ներքաղաքական իրավիճակը։ Երևանում իրար մոտ ժամերի միանգամից երկու հանրահավաք է մեկնարկում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր համակիրներին 18:30-ին հրավիրել է Հանրապետության հրապարակ, հայրենիքի փրկության շարժում նախաձեռնությունն էլ իր համակիրներին կոչ է արել 18:00 հավաքվել ազգային ժողովի դիմաց Բաղրամյան պողոտայում։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը գրել է, որ բոլոր իրադարձությունները պետք է զարգանան բացառապես ժողովրդավարական ճանապարհով մարդու իրավունքների նկատմամբ անվերապահ հարգանքի և համերաշխության պայմաններում։ Կրեմլին բավարարում է պաշտոնական Երևանի հայտարարությունը այն մասին, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ զրույցում եկել է այն եզրահանգման, որ իրեն սխալ են զեկուցել Իսկանդերների վերաբերյալ։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը, գրում է ՌԻԱ Նովոստին։ Շատ կարևոր է, որ այդ հարցում ճշմարտությունը վերականգնված է, ասել է Պեսկովը։ Իմ քայլական պատգամավոր Ռուբեն Ռուբինյանը այսօր մեկնաբանել է Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանի առաջարկը Օնիկ Գասպարյանի ազատման միջնորդությունը հետ կանջելու վերաբերյալ։ Ռուբինյանը կարծում է, որ իրավիճակից դուրս գալու լուծումն այն է, որ կամ Օնիկ Գասպարյանը պաշտոնից ազատվելու դիմում ներկայացնի, կամ նախագահը ստորագրի նրան պաշտոնանկանելու վարչապետի առաջարկը։ Ռուբինյանը նաև ընդունելի է համարում, որ առանց նախապայմանների խորհրդարանում ստորագրվի հուշագիր և երկիրը գնա արտահերթ ընտրությունների։ Իշխանական թիմի մեկնաբանությունների մասին խոսելիս ինքը Մարուկյանն էլ ասել է, որ դրանք իր կարծիքով պաշտոնական չեն և պետք է սպասել վարչապետ Նիկոլ Փաշինյանի պատասխանին։ Ինչ վերաբերում է Գասպարյանին պաշտոնից ազատելուն, Մարուկյանը ասել է, որ իշխանությունը մանիպուլյացնում է, երբ պնդում է, թե խնդիրը միայն Գասպարյանի հետ է։ Մարուկյանը հիշեցնում է, որ Փաշինյանի հրաժարականի մասին զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարության տակ ստորագրել է շտաբի գրեթե ամբողջ ղեկավարությունը 2-3 բացառություններով։ Ըստ Մարուկյանի, Նիկոլ Փաշինյանը ուզում է Իսկանդերի պատմությունը գցել գլխավոր Շտաբի պետի գրպանը։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը նոր հայտարարություն է տարածել, որով իշխանություններից պահանջում է զերծ մնալ ժողովրդի և զինվորականության վստահությունը վայելող փորձառու հրամանատարներին ասպարեզից հեռացնելու պատերազմում կրած անհաջողությունը նրանց վրա բարդելու քայլերից։ Գեղարքունիքի մարզպետի տեղակալ նախկին զինվորական կոմիսար Հենրիկ Մուրադյանը դիմում է գրել պաշտոնից հեռանալու մասին։ Նա տեղեկացրել է, որ միանում է զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությանը և սատարում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետին։ Թուրքական Բայրաքթարը անօթաչուներ արտադրող Բայքար ընկերության գլխավոր տնօրեն Հալուկ Բայրաքթարը հայտարարել է, որ ռուսական ռադիոէլեկտրոնային պայքարի համակարգերը անկարող են դիմակայել իրենց անօթաչու թռչող սարքին, հաղորդում է ՌԻԱ Նովոստին։ Նա նշել է, թե ռուսական համակարգերը նույնիսկ մեկ ժամով չեն կանգնեցրել այդ սարքերի թռիչքները։